Օտար երկրի ուղակի ներդրումները Հայաստանում նվազել են։ Ազգային վիճակագրական ծառայության և կենտրոնական բանկի ներկայացրած տվյալների համաձայն, անցած տարի 2016 թվականի համեմատ օտար երկրի ուղակի ներդրումները նվազել են 27.3%-ով, կազմելով 245.7 միլիոն դոլար։ Սա երկրորդ վատագույն ցուցանիշն է 2008 թվականից ի վեր։ Ավելի քիչ օտար երկրի ուղակի ներդրումները 2015 թվականին էին, երբ երկիր հոսեց ավելի քան 178 միլիոն դոլար։ Տնտեսական զարգացման և ներդրումների նախարարությունից այսօր չհաջողվեց մեկնաբանություն ստանալ հրապարակված թվերի վերաբերյալ։ Տնտեսագետ ընդդիմադիր Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Վահագն Խաչատրյանի խոսքով այս թվերը վկայում են, որ ներդրողները չվստահեցին Հայաստանի իշխանություններին։ Ներդրողները, գործարարշրջանակները, ելնելով ինչ-ինչ հանգամանքներից, չարձագանքեցին այն բոլոր կոչերին, այն բոլոր միջոցառումներին, որոնք իրականացվում էին կառավարության կողմից և ներկայացում հանրությանը, որ տեսեք, ինչ աշխատանք է կատարել ահռելի, փոփոխություններ են տեղի ունեցել, օրեսդրական այդում փոփոխություններ, և իրենց աշխատանքի արդյունքը պետք է գնահատել հենց միայն ներդրումներով, և նույնիսկ, եթե չեք մոռացել, արտաքին գործերի նույնիսկ նախարարի տեղակալ պաշտոն ստեղծվեց, որ պետք է միայն զբաղվել ներդրումներով, բայց փաստը մնում է փաստ, որ ձեր հրապարակած թվերն են իրականություն, որ անցյալ տարվա համեմատ այդ թիվը կրճատվել է։ Ըստ Խաչատրյանի պակաս կարևոր չէ այն հանգամանքը, որ 245 միլիոն դոլար ներդրումը ինքնին այնքան փոքր թիվ է, որ չի կարող Հայաստանում առկա սոցիալ-տնտեսական խնդիրներին լուծում տալ։ Համեմատության համար նշենք, որ օտար երկրի ուղակի ներդրումները անցած տարի Վրաստանում ավելի քան 7.5 անգամ շատ են եղել, քան Հայաստանում, իսկ Ադրբեջանում 26 անգամ շատ։ Օրինակ Վրաստանում արվել է 1 միլիարդ 861 միլիոն դոլար օտար երկրյա ուղակի ներդրում։ Եվ ներքին վարչական քաշքշուկները, եւ կոռուպցիոն ռիսկերը, եւ տնտեսական գործնեության ազատ գործելու հնարավորությունները, եւ նաեւ ներքին հավասար մրցակցային պայմանների առումով Վրաստանը միանշանակ մեզնից ավել է։ Եվ պատահական չէ, որ ասենք մեր մոտ ընդամենը ուղակի ներդրումները կազմում են 250 միլիոն, իսկ Վրաստանը 1 միլիարդ 800 միլիոն։ Եվ այս հանգամանքները ի նկատի չառներ եւ դրա փոխարեն հանրությանը փորձել ներկայացնել կամ մատուցել այնպիսի իրավիճակ, որ գիտեք, տեսեք, մենք արդեն 850 միլիոն ներդրում ենք արել, բայց ուղղակի ծիծաղելի է։ Մեկնարկում եք հարուզարշավը շատ կարևոր։ Օտար երկրյա ներդրումների թեման հանրային քննարկումների օրակարգում էր ճիշտ 1 տարի առաջ, 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների նախորդին, երբ վարչապետ մոտ 20 տարի Հայաստանում իշխող հանրապետական կուսակցության նորաթուխ անդամ Կարեն Կարապետյանը միլիարդավոր դոլարների ներդրում խոստացավ, կոչ անելով ընտրել անվտանգություն եւ առաջընթաց կարգախոսով հանդես եկող ՀՀԿ-ին։ Շատ ձևավորված էս կարծրասած կարծիք կա, որ Հայաստանում փող դնելու տեղ չկա, մեկա փող դնես չենք աշխատելու եւ այլն, այդ իսկ պատճառով ուզում եմ ձեզ տեղեկացնեմ, որ դա այդպես չի, եւ մենք այսօր արդեն ունենք հաստատված 3.2 միլիարդ դոլարի ինվեստիոն ծրագրեր, որտեղ հստակ գրված է եւ ֆինանսական աղբյուրը, եւ ով է կատարելու, եւ ինչ ենք անելու, եւ արդյունքում ինչ ենք ունենալու, ինչ աշխատատեղ, որից 830-850 միլիոն դոլարը մենք նախատեսում ենք անել 2017 թվականին։